Հուլիսի 31-ի իրադարձություններին անդրադառնում հորիզոն լրատվականը, կարևորը ներկայացնենք համարոտ։ Հայ հեղափոխական դաշնակցության ակցիան Երևանի քաղաքապետարանի մոտ դաշնակցության ներկայացուցիչները պնդում են, որ քաղաքային իշխանությունը նախընտրական խոստումները չի կատարել։ Ամառային հանգստի հետևանքները պատմական հուշարձանի պահպանության գոտում, Մարմարշելի վանական համալիրի տարածքը վերածվել է աղբանոցի։ Գյուղի տարածքից հայտնաբերված եզակի գտածոները թանգարանային ցուցանմուշներ, Սպանդարյան գյուղում ստեղծվել է Կուլիանի պատմաերկրագիտական թանգարան։ Մարդկանց ինքնազգացողության վատացում, համաճարակային հիվանդությունների ակտիվացում, հրդեհավտանգ իրավիճակ, շոկ ամռան հետևանքներից են խոսել սրտաբանը, օթերևութաբանը, համաճարակաբանն ու փրկարարը։ Հայտնի քանդակագործի Վաղ ջանը 82 տարեկանում մահացել է Ֆրիդ Սողոյանը։ Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանի որոշմամբ խոշտանգումների եւ տվավատ վերաբերմունքի կանխարգելման վարչությունը երկօրյա չհայտարարված մշտադիտարկման այցեր է կատարել Շիրակի եւ Արագածոտնի մարզերի ազատազրկման վայրեր։ Մասնավորապես այցեր են կատարվել Արթիկ քրեակատարողական հիմնարկ, Արթիկի Գյումրի եւ Թալինի ձերբակալվածների պահման վայրեր եւ ոստիկանության բաժիններ, Գյումրիի հոգեկան առողջության կենտրոն։ Արձանագրված խնդիրները քննարկվել են հաստատությունների ղեկավարների հետ։ Այցերի արդյունքների մասին ՄԻՊ Գրասենյակը կհրապարակի լրացուցիչ հաղորդում, իսկ ամփոփված վերլուծական տեղեկանքները կուղարկվեն իրավասում պետական մարմիններին։ Դատավոր Դավիթ Գրիգորյանին մեղադրանք է առաջադրվել պաշտոնական կեղծիք կատարելու հոդվածով։ Այսպիսի տեղեկություն է տարածել հատուկ քննչական ծառայությունը։ Ըստ իրավապահ մարմինների, դատավորը չլինելով դատարանի շենքում, այդ ժամին անցկացված նիստերի կեղծ արձանագրություններ է կազմել։ Դատախազությունը հերքել է տարածված այն լուրերը, որ դատավոր Գրիգորյանի նկատմամբ ուշադրությունը պայմանավորված էր նախկին նախագահ Ռոբերտ Քոչարյանին կալանքից ազատելու գործով։ Ի դեպ, հատուկ քնչական ծառայությունը դատավոր Դավիթ Գրիգորյանի կատմամբ խափանման միջոց չի կիրառել։ Հայ հեղափոխական դաշնակցության Երևանի քաղաքային կոմիտեն Երևանի քաղաքապետարանի մոտ ակցիա է իրականացրել։ Մասնակիցները հայտարարել են, որ այս նպատակը Երևանի բազմաթիվ խնդիրների մասին բարձրաձայնելն ու պահանջելն է, որ ավագանին ու քաղաքապետը կատարեն իրենց նախընտրական խոստումները։ Դաշնակցականները հայտարարել են, որ քաղաքային իշխանությանը դեղին քարտ են ցույց տալիս։ Ակցիային արձագանքել է Երևանի քաղաքապետի մամուլի խոսնակը։ Փոխելու ենք վերելակները, եթե գոնե մեկ վերելակի հարց լուծված լիներ, որ փոխվելը, իսկ նախընտրական խոստումից հետո բյուջեով 71%-ով կրճատվեց վերելակների վերանորոգման գումարը։ Եվ ներկայացում էր, որ այլ գումարներով, այլ միջոցներով պետք է ընդհանրապես փոխվեն վերելակները։ Եթե կա մեկ օրինակ, որ վերելակը փոխվի, սպասենք մնացածը երբեն փոխվելու։ Միանգամայն հակառակն է, քաղաքային 2019 թվականի բյուջեով նախատեսվել է վերելակների նորոգման սպասարկման համար 120,779,000 դրամ, 2018 թվականի 96,528,000 դրամի փոխարեն։ Այսօրվա ակցիան տարօրինակությունն է մայիս ամս ազատության հրապարակում տեղի ունեցած ակցիայի, ուղղակի ավելի լոկալ քաղաքային խնդիրների հետ կապված ենք մենք դեղին քարտը ցույց տալիս։ Սա մեր քաղաքապետին առաջի դեղին քարտն է, որով մենք լրջացման կոչ ենք անում եւ ակնկալում ենք, որ հետ այսու կփոխվի։ Մենք բոլորս ներողություն, մենք բոլորս երևանցիներ ենք եւ չենք ցանկանա, որ ձախողի Երևանը, ուղղակի սա եւս օգնություն է քաղաքապետարանին, որ կա միստվար զանգված բնակիչների միստվար խումբ, որոնք ցանկանում են ավելի գեղեցիկ, ավելի բարեկարգ տեսնել Երևանը։ Հայ հեղափոխական դաշնակցությունը քաղաքական կուսակցություն է, որը իր գործունեությունը ծավալում է Հայաստանի Հանրապետության սահմանադրությանը եւ օրենքներին համապատասխան եւ կարող է ցանկացած պատկերավոր արտահայտչամիջոցի միջոցով, որը արգելված չէ Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ, իր քաղաքական գործունեությունը ծավալել։ Ընդունում եմ, որ ցանկացած պարագայում դժգոհություններ կարող են լինել եւ բնականաբար
քաղաքում խնդիրները բազմաթիվ են, բայց խնդիրները լուծվում են շատ հստակ քայլերով եւ ընտրված ռազմավարությամբ։ Շիրակի մարզի հուշարձանների տարածքները վերածվել են աղբանոսների, օրինակը Մարմարշեն վանական համալիրի տարածքն է։ Ամեն ամռանը, երբ ովեկներ են այստեղ հանգստանում, ինձ հետևից խնջույքի հետևանք թողնում են աղբակույտերը։ Հանգստյան տաղավարների սեփականատերը տարածքը մաքրում են, իսկ աղբը լցնում է եկեղեցուց ոչ հեռու գտնվող ձորակը, որտեղից այն չի էլ տեղափոխվում։ Հետևանքում վանական համալիրի տարածքում հսկա աղբակույտ է գոյացել ու գարշահոտություն է։ Մարմաշենի վանական համալիրի տարածքի տաղավարներում հիմա, այսպես ասենք, հարաբերական հանգիստ է։ Ամեն տարի Վարդավառի տոնին ու ամեն հանգստյան օրերին քաղաքին ամենամոտ ու ամենապահանջված հանգստյան տարածքը հենց սա է։ Հովեկները գալիս են ուտում, խմում, հեռանում, իրենցից հետո միայն աղբակույտեր թողնում։ Սեփականատերերն էլ տաղավարները մաքրում են հաջորդ հյուրերին ընդունելու համար, հավաքած աղբը շատ հեռու չեն տանում, կուտակում են եկեղեցու հետնամասում, ձորամերձ տարածքում։ Դուրս առաջ կար այն կողմը մի հատ փոսիկ, ոնդեղ էին լսվում, բայց ստեղից կերևար, եկեղեցուց դեպի տեղ կերևար, ոնդեղ հարցեցին էին, հող լցրեցին վրեն, այդտեղ մի փոքր փոսիկ է, այդ ամբողջ քեֆի էգոները, թե բիսետկեն, թե ծառների տակը, ովքեր նստում են, տանում այդտեղ են լսվում։ Հանգստյան գոտու տարածքը մի քանի մարդու է վարձակալությամբ տրամադրված, ըստ այդ մեր տաղավարների սեփականատերերը մի քանիսն են։ Սամվել Մաթևոսյանը նրանցից մեկին է ներկայացնում ու չի թաքցնում, որ տարածքի միակ աղբավայրը սա է։ Ընտրել են այնպիսի տարածք, որ վանական համալիր եկող զբոսաշրջիկների աչքից հեռու լինի։ Եկեղեցուց հեռու լինի, ասենք Չերևա եկեղեցուց, հա, նույնիսկ այնտեղ բիսետկեք որ կա, այդ բիսետկեքը շատ մաքուր, լավ, ուղղակի այդ կույտն է, որը ստիպած դեր ենք լցնում, չգիտենք որտեղ լցնենք, ինչ ենք։ Գնանք ենտեղ ժամը 7-ի կողմերը երեկոյան, երբ որ արդեն այդ ուտուշ խմուշները հայկական ավարտվել են, կտեսնեք բազմաթիվ կեղտերի մնացորդներ, որոնք աղտոտում են մեր շրջակա միջավայրը ու լուրջ խնդիր են հանդիսանում մեր էկոկլիմայական համակարգի համար։ Սկզբի հատվածները ընդեղ շատ կեղտոտ է, ահավոր կեղտոտ է, ընդեղ գալիս են հանգստանալու, ոնց չեն էլ մաքրում, իրանց պետք էլ չի, որ մաքրեն։ Երբ այնտեղ կողքով ասում ես, ուղղակի չես կարող բացքով անցնել, պետք է ինչ-որտեղ փակել այն։ Աղբավայրից քիչ հեռու էլ երիտասարդական վրանային ճամբար է գործում։ Ճամբարականները շրջանցում են աղբավայրը ու իրենց տարածքում մաքրության իրենց կանոններն են սահմանել։ Միանգամյա օգտագործման սպասքից հրաժարվել են ամենահաստաբուն ծառի տակ էլ աղբի համար նախատեսված տոպրակներ տեղադրել։ Ունենք տոպրակներ, հատուկ պոլիէթիլեն տոպրակներ, որտեղ եթե թափում ենք մեր աղբը, որից հետո արդեն մեքենայով այն տանում ենք հատուկ վայրը։ Խնդրեմ, այստեղ մեր աղբն է, բոլոր այս այո, տեսակավորել ոչ, այսպես կոչված տեսակայով, ուղղակի մենք լցնում ենք, հիմնականում այստեղ պլաստիկ են եւ այսպիսի թելաֆոններ։ Հիմնականում այն ինչ մնում է սնունդից։ Կարելի է ամեն մարդ ուտի իր ուխտանի ճաշկերույթից հետո իր աղբը հավաքի տանի վերև հետա, մեքենայով, նույնիսկ ձեռքով, կարելի է ամեն մեկը իր հետ տանի իր կերածը։ Էսի խայլարը դիճած էսպես։ Ասենք ինչ կան այդ մեջնե չենի, էլի դի մարտը հասկանա որ այդ տարածքը բամբի չեն է, աղ չլծե։ Ասենք հուշարձանի պապանը, ասենք տարածքում մաքրություն են երե, ասենք եկել են նայել են, բայց էսի ասենք էսի շատ էսի թազա լծված բան է էսի։ Պատմական միջավայրի պահպանության Շիրակի մարզային ծառայության պետը Մարմաշենի վանական համալիրի տարածքում տիրող սանիտարական վիճակի մասին իմացավ Facebook-յան օգտատեր Գյումրի ավականու անդամ Լևոն Բարսեղյանի էջում տեղադրված լուսանկարից։ Վիճակն ասում է գրեթե նույնն է մարզի բոլոր այն հուշարձանների տարածքում, որոնք հանգստյան գոտու են վերածվել։ Վերջին տարածքը, որտեղ ծառայությունը շափաթորակի արել, Աշոցքի ճանապարհի եզրին գտնվող հայտնի Ղոչի աղբյուրի մոտ է եղել։ Էսի չեմ տեսել, բայց շատ դերեր կա, էլի կսեմ, շատ տեղեր կա, շատ, դա նոր ցույց տվեցի, օրինակ հիմա այդ Ղոչի աղբյուրին է, Հուշ աղբյուր, Խոյ աղբյուրի տարածքում, դա քանի անգամ մաքրվել է, նորից եղել է, քանի անգամ մաքրվել է, նորից եղել է, դա ազգաբնակչության տգետ վարմունքն է, որ նոր իր մշակույթի տարածքում աղբը տանի քծե։ Իսկ եթե աղբահանություն չի կատարվում, տարածքի վարձակալները աղբից ազատվելու թեև ոչ անվտանգ, բայց փորձված տարբերակ են կիրառում, խոսքը աղբը վառելու մասին է։ Լսում ենք, այդտեղ վառում ենք, ճիշտ ասած, հա, վառում են, բայց
բայց եվ ամեզ մի տեղ պտի լինի, մի հնար պտի եղնի, անպայմանդուր լուզում պտի տվցվի։ Հուշարձանի պահապանը ոչ պահագի, ոչ էլ հավակարար է։ Պիսետքի տերին է պտի արգրես տնե, կյուղը համայնքի ղեկավարն է, սենք մի ադմ գրաֆիկ կազմեն, որ այդ ժամանակի ընթացքում այդ աղբահանությունը իրական կազմակերպեն, դա իրանց հարցն է, դա պտի անպայման լուզեն այդ հարցը։ Աղբահավաքելու գործը սեփականատերերինն է, իսկ համայնքի ղեկավարությունն էլ աղբի տեղափոխման հարցերը պետք է հոգա։ Փաստացի Մարմաշենի վանական համալիրում վիճակն այսպիսին է. Աղբը հավաքվում է չնախատեսված վայրում ու չի տեղափոխվում։ Պետք է եկեղեցուց աղբա վայրը եկեղեցու պահպանական գոտուց դուրս լինի, բայց իսկ եթե աղբամամներ կան, կարելի է թեկուզ պահպանական գոտու մեջ է լինի, բայց ժամանակակ շատ արագ տեղափոխեն, թափեն այդ աղբը։ Պատմական միջավայրի պահպանության ծառայության պետը նշեց, թե համայնքների ղեկավարները աղբա հանգստյան գոտիներից տեղափոխում են միայն այն ժամանակ, երբ շաբաթօրյակներ են հայտարարվում։ Լուսինե Հայրապետյան, Արթուր Մելիքյան, Հորիզոն։ Գլոբալ տակացման հետևանքով Հանրապետությունում օդի ջերմաստիճանը նորմայից բարձրացել է 1.3 աստիճանով, իսկ տեղումները նվազել են 15%-ով։ Շիրակի մարզում ևս վերջին տարիներին շոկ ամառներ են լինում սակավ տեղումներով։ Օդի ջերմաստիճանը արդեն 1 ամիս է մարզում պահպանվում է 30 աստիճանով։ Շոկ եղանակը մարդկանց ինքնազգացողության վրա ևս անդրադառնում է։ Սիրտանոթային քրոնիկ, նաև համաճարակային հիվանդություններ են սրվում, հրդեհավտանգ իրավիճակներ ստացվում։ Հաճելի ամռան տհաճ իրավիճակների մասին այսօր երկխոսության մեդիակենտրոնում խոսել են մասնագետներ, օթերուտաբանը, սրտաբանը, համաճարակաբանն ու փրկարարը։ Շոկերով պայմանավորված ոչ միայն սիրտանոթային հիվանդությունների, համաճարակային հիվանդությունների դեպքերն են ավելացել, նաև խոտածած տարածքներում հրդեհները։ Օթերուտաբանական պատմության մեջ դիտարկումների Գյումրին ունի ամենաբարձր ցուցանիշը, դա 38 աստիճանն է։ Դա կանցվել է 1986 թվականի հուլիսին։ Ինչքան ջերմությունը բարձրանում է, այնքան օրգանիզմի կենսագործունեության համար նպաստավոր պայմանները տուժում են, և մինչև 4 լիտր հեղուկ կարող է օրգանիզմը կորցնել։ Եթե առաջի 1 լիտրի պայմաններում մենք ուղղակի շոկի ծարավի զգացողություն կունենանք, երկրորդ լիտրից արդեն օրգանիզմը սկսում է թուլանալ, աշխատունակություն ընկնել, և արդեն 3-4 լիտրի պայմաններում օրգանիզմը ուղղակի շարժունակության սկսում է քիչ շարժվել, հա, ավելի շատ պարկած դիրք ընդունել, թուլանալ։ Շոկ եղանակը հանդիսանում է սիրտանոթային հիվանդությունների ռիսկի գործոններից մեկը, պայմանավորված այն առումով, որ բարձր ջերմության ազդեցության տակ ուժեղանում է օրգանիզմի ջերմատվությունն ու կոլոշացումը, որի պատճառով գնում է այրան խտացում։ Եվ այդ խտացման պարագայում բարձրանում է այրան մակարդելության պրոցեսը և սկսում է այդ սրդի իշեմիկ հիվանդության տարբեր թևերի սրացումը։ Հատկապես այս ժամանակահատվածի համար մի քիչ բարձր էր սրդամկանի սուր ինֆարկտի դիմելույթունը և հիվանդացության աստիճանը։ Եթե համաձում ենք անցյալ տարվա հետ, ապա մենք ունենք խոտածած տարածքների հրդեհների հետ կապված մոտ 50%-ի աճ։ Դա պայմանավորված է նաև խոտքաղի հետ, հացքաղի նաև, հիմնականում այրում են 4 խոտը և նաև այդ խոզանը հացից հետո։ Այդ սեզոնն է, եւ օրինակ չի կարելի շշերը, աբագյա շշերը թողնել, որը նրանք ոսպնյակի էֆեկտ ունեն, և կա ոշակի ճառագայթների համընկնելու դեպքում նա ինքը առաջացում է կրակ։ Այսինքն բոլոր այս աճը, այս կաված այս սեզոնի հետ, դա հիմնականում մարդկային գործոն է։ Գլոբալ տակացման հետ նաև հաճախակ են դարձել վտանգավոր օդտերապանական երևույթները։ Նրանց հաճախականությունը ավելացել է, նաև ավելացել է ինտենսիվությունը։ Դրանք են ուժեղ քամիները, ուժեղ անձրևները, փոթորիկ փոթորկանքները, կարգադահարությունները։ Միակ փոքր թիվ բերեմ, եթե անցյալ տարի մենք ունենք Գյումրիում 6 կարգադահարության դեպք, այս տարի դա աճել է և հասնում է Գյումրիում մինչև օրս 8 կարգադահարության դեպք։ Անցած տարվա համեմատ մենք ունենք 1.3 անգամ ավելացում աղիքային վարակների, ամառային ժամանակաշրջաններում միշտ հորդորում ենք բաց ջրամբարներում կամ դեկորատիվ ավազաններում լողը արկելել, որովհետև այդ ջրամբարները նախատեսված չեն լողալու համար, այսինքն չկա մաքրման համապատասխան պայմաններ։
Արտիկի տարածաշրջանի Սպանդայրան գյուղի մշակույթի տան մի հատվածը վերածվել է Պատմա երկրագիտական թանգարանի, որտեղ ցուցադրվում են Գյումրի գյուղի տարածքից հայտնաբերված տարբեր ժամանակաշրջանների զարդեր, խեցեղեն, զենքեր ու այլ արժեքավոր գտածոներ։ Թանգարան ստեղծելու գաղափարը գյուղի դպրոցի պատմության ուսուցիչ Արմեն Սարգսյանինն է։ Նա մեկ հարկի տակ է հավաքել համայուղացների նվիրած եզակի ցուցանմուշներն ու գտածոները, դրանք վկայություններ են գյուղի հին բնակավայր լինելու մասին։ Խալդին նվաճեց Կուլյանի քաղաքը, տարածեց այն Արգիշտիի առջև, Արգիշտին նվաճեց Տուրբանի քաղաքը Խուլյանի երկրի։ Սասպանդարյան գյուղի Տաշտոնց քարապ կոչվող վայրում գտնվող հենց այս սեպագիր արձանագրության բովանդակությունն է, որն առաջին անգամ հայտնաբերվել է 1884 թվականին հենց այս հսկայական ժայռապեկորի փլուզումից հետո։ Սպանդայրանում պահպանվող սեպագիր արձանագրությունը Հայաստանի տարածքում գտնված Մենուայի որդի Արգիշտի թագավորի քարեղեն գրություններից մեկն է։ Ռազմական բովանդակության այս արձանագրությունը վկայում է այն մասին, որ ներկայիս գյուղը հիմնվել է նախկին թագավորանից բնակավայրի ավերակների վրա։ Արձանագրությունը իրավամբ համարվում է մեր գյուղի անձնագիրը, այցեքարտը, որտեղ վերջիվերջո դեռևս ուրարտական շրջանում գյուղը բնակեցված է եղել եւ ըստ որոշ ուսումնասիրողների նաեւ եղել է ցեղապետ կամ քրմապետ արքայի նստավայր։ Որ բնակավայրը եղել է արքաների ու ցեղապետերի նստավայր, արձանագրությունից բացի վկայում են նաև գյուղի տարածքից հայտնաբերված եզակի ու յուրօրինակ գտածոները, որոնք պահվում են Սպանդարյան գյուղի Կուլյանի թանգարանում։ Այս կողմում մենք տեսնում ենք իշխանության խորտանիշներ հանդիսացող գուրզը, հավանաբար սա գուրզ է, իսկ սրանք գավազանի գլխիկներ են, մեծ ու փոքր։ Սա վկայում է հենց այն մասին, որ մեր բնակավայրի տարածքում ուրարտական շրջանում գոյություն ունեցած Կուլյանի թագավորությունը ինքը իրոք թագավորական կենտրոն է եղել։ Հազվագյուտ գտածոների կողքին թանգարանում ցուցադրվում են նաև վաղ շրջանի բրոնզե դարի զարդեր, թևնոցներ, մազակալեր, որոնք ժամանակին եղել են կանանց ու աղջիկների արտուզարտի անբաժան մասը։ Սպանդայրանցիները հայտնաբերել են դրանք հողային աշխատանքների ժամանակ։ Եզակի ցուցանմուշներից են նախշազարդ գոտին եւ բրոնզե հայելին։ Հազարավոր տարիներ հետո նորից, երբ որ մենք պատտում ենք լույսի ցոլկի ազդեցության տակ, տեսնում ենք իր փայլը։ Սա հավանաբար հայլի է, դեռևս Քրիստոսից առաջ 3-րդ հազարամյակում կանայք աղջիկները կրել են նմանատիպ հայլիներ իրենց զարդերի մեջ։ Վերականգնվելու թանգարանի ցուցանմուշ է դարձել նաև բրոնզեային թասը, որը ժամանակին օգտագործել են միայն իշխանավորները։ Գտածոն հայտնաբերվել է կտորներով, որոնք նույնությամբ մասնագետները ամրացրել են, վերականգնել նախկին տեսքը։ Կուլյանի թանգարանի ամեն մի ցուցանմուշ իր պատմությունն ունի։ Արժեկավոր է նաև այս քրեղենը, որը գյուղացիներն հայտնաբերել են գերեզման փորելու ժամանակ։ Ամենահինը, ըստ նորից մասնագետների, հնագետների, վաղ բրոնզի դարով թվագրվող այս քրեղանն է։ Քրիստոսից առաջ 3-րդ հազարամյակով է թվագրվում։ Թանգարանի մի առանձին հատվածում էլ ցուցադրվում են տարբեր ժամանակներում կիրառված սենգեր, տեգեր, կացիներ ու տարբեր չափերի սվիններ։ Եզակի է նաև փոքրիկ թանգարանի մի հատվածում ցուցադրվող գյուղի կենցաղն ու կոլորիտը։ Ամեն ծխին բաժանել են նավթ, սա չափիչն է եղել, որ սրանով չափել են, ես չգիտեմ, ամեն ծխին ամսական քանի բաժակ նավթ են նվիրել, սա էլ Պղնձե նավտամանն է, որ կոչվել է Մանիրկա։ Սրանք էլ փաստորեն արդեն 100 տարվա եզակի ցուցանմուշներ են։ Թանգարանի տնօրենը ազգային արխիվից գյուղ է տեղափոխել չապաբերական մատյանների կրկնօրինակները, որոնք նախկինում փոխարինել են քաղաքացիական կացության ակտերին, իսկ դրանք գրանցելու իրավունք ունեցել են միայն գյուղի քահանան։ Մեր գյուղի չապաբերական մատյաններն են սկսած 1843 թվականից, կոնկրետ մեր գյուղի պարագայում, երբ որ ներսես աշտարակեցին հատուկ կոնդակով պատվիրում է, որ բոլոր բնակավայրերում տեղական ծխական քահանաները գրանցեն քաղաքացիական կացության ակտերը, ծննդյան, պսակադրության և մահվան։ Կուլյանի թանգարանում 500 ցուցանմուշ է պահվում, այն որևէ կարգավիճակ չունի։ Սեպական նախաձեռնությամբ ստեղծած կենտրոնում ցուցանմուշների պահպանությամբ զբաղվում են ոչ մասնագիտական մոտեցմամբ, բայց հրաժարվում են իրենց գյուղի տարածքում հայտնաբերված նմուշները հանձնել պետական պահպանության։ Առաջարկներ եղել են երկրագիտական թանգարանից, այդ առաջարկը ճիշտ ասած մեզ
դուրս չի եկել, որտեղ նրանց պայմանը միակն է, որ այս բոլոր գտածոները մենք պետք է սիրահորժար տանենք եւ հանձնենք երկրագիտական թանգարանին եւ մենք մնանք այսպես ձեռնունայն։ Դա մեր համար կլինի ոչ թե հարցի լուծում, այլ թանգարանի փակվելը։ Թանգարանը սպանդայրանցիները համարում են իրենց գյուղի այցեքարտերից մեկը, դեռ նոր ցուցանմուշներով համալրման են սպասում։ Այլ բնակավայրերում ապրող սպանդայրանցիները խոստացել են իրենց մոտ պահվող գտածոները նվիրել, հյուրերի պակաս ևս չունեն, 6 ամսում արդեն 1000 այցելու են ունեցել։ Ալեքսան Սարգսյան, Արտյոմ Խաչատրյան, Հորիզոն։ 83 տարեկանում մահացել է ՀԽՍՀ վաստակավոր նկարիչ, Ռուսաստանի, Ուկրաինայի եւ Հայաստանի ժողովրդական նկարիչ Լենինյան մրցանակի դափնեկիր Ֆրիտ Սողոյանը։ Ֆրիտ Սողոյանը ծնվել է 1936 թվականին Լենինականում, 1961 թվականին ավարտել է Երևանի Գեղարվեստա-Թատերական ինստիտուտը, ստեղծել դիմականդակներ ու մոնումենտալ դեկորատիվ գործեր, որոնք առանձնանում են բնականությամբ, կերպարների ներկա ու հավերժ գոյության շեշտադրումով։ Ֆրիտ Սողոյանի ստեղծած հուշարձանները գտնվում են Հայաստանի տարածքում, Լեռնային Ղարաբաղում, Սամարգանդում եւ այլուր։ Իր ծննդավայր Գյումրիին եւս վաստակավոր նկարիչը քանդակներ է նվիրել, որոնք տեղադրված են Կիրովի ճեմափողոցի սկզբնամասում, ամենափրկիչ եկեղեցու Բաքում եւ Բագրատունյաց Բուրակում։ Այսպիսին էր այս ժամի լրահոսը, հիմնական թողարկմանը հետևեք ժամը 22-ին։